Քոսեն ու թագավորի տղեն։ Կլնի չիլնի մի թագավոր։ Այդ թագավորը կունենա թակ երկու տղա։ Էլ զատ չէ։ Օրեն մի օրը այդ թագավորը իրա տղերքանցը իրա նազիր վեզրին կկանչի կասի. Ձեզելա այան ասուննել, որ հայս գնացելա, վայ սամնաց է։ Ալաջս եկելա, պատի մերնեմ։ Եկեք, քանի սաղ ու կենթանի եմ, իմ ձեռովը կտակս անեմ։ Իմ սաղ թագավորությունը կասի, տալիս եմ մենց տղիս։ Մի ակլոր ու մի կատու ունեմ, են էլ տալիս եմ պուճուր տղիս։ Կասի ու ֆոգին կտա։ Կտանեն թագավորին առոք, փառոք, ոնց որ կարգնա, կթաղան կգան։ Այդ մենց տղին կշինեն թագավոր, կնստացնեն թախտին, որ հոր երգիրը կառավարի։ Անց կկենա, ասենց մի քանի վաղտ, օրեն մի օրը պուճուր աղբերը կգա մենց աղբոր կուշտը։ Այ աղբեր, կասի, բոլա ինչքան դու ումուդին մնացի, մեր հերը ոնց կտակա արե, բերին փայը դու, էթամ իմ բանին։ Այ աղբեր, կասի մենց աղբերը, շատ էլ մեր հերը ըտենց կտակա արե։ Ինչ անենք, դու արի ղոքիդ քարը վեր ածա, ըտենց բան մի անի, արի իմ կշտին կաց, մեր հոր երգիրը յոլա տանենք, քանի սաղ ու կենթանի ենք, իրար հեննա գլխներս դինչ ապրինք։ Չէ որ չէ, կասի պուճուր աղբերը։ Մեր հոր Վասյաթը ես գետինը չեմ կցի, պտի էթամ, որ պտի էթամ։ Մենց աղբերը, որ տենումա էլ ուրիշ ճար չկա, բերումա պուճուր աղբոր փայը տալիսա, հեննեն մնաս բարով, ասում ճամփու դնում։ Պուճուր աղբերնա, ակլորն ու կատուն վերա ունում, մի ճամփա բռնում էթում։ Էթումա, շատն ու քիչն աստոց գիտա, մի օր, երկու օր, իրեք օր, մի շաբաթ, երկու շաբաթ, մախլասի մի ամիս, հասնումա մի գեղ։ Այդ գեղի գլխին սրան մի քոսա ռաստգալի։ Բարով թագավորի ցեղ, ասումա քոսեն։ Այդ որ խաչիցնա մեր գեղն ես եկե։ Ասու բարին քոսա աղբեր, էթում եմ ղարբություն, ասումա թագավորի տղեն։ Բաս որը տենցա, արի էթանք մեր տունը ղոնաղ, մի քիչ հաց, մաց կուտես, կդնջանաս, էլ ետ վեք կենաս կեթաս կու ճամփեն։ Թագավորի տղեն, աղակ չեմ ու չում արեց, թե չէ չեմ գա, համատեհավ քոսեն շատ ազորում, դեմ ընկնում, վերջը կակղումա, լավ, ասեց, որ ասում ես էթանք։ Վերակենում քոսի հեննա գալի նրանց տունը, չունքի քոսեն իմաստունա ալնում, ալբյալը իմանումա ինչ հունար կա թագավորի տղի ակլորի միջին։ Միտքա անում, բալի մի ֆանդով նրա ակլորը մորթել տա, միջի թլիսմը վեր ունի իրան պահի։ Տղին ղրաղա կանչում, ասումա, տես այ որդի, հացի վրեն ես քեզ մի մհանով կծեցեմ, ինչ անենք չանենք ձեն չես կտրի, ընչանք մեր ղոնաղի ակլորը չմորթեն, իմացար, լավ ասումա տղեն, ոնց ասեցիր, անենցել կանեմ։ Էնա քոսեն կանչումա կնկանը, այ կնիկ ասումա, թե զարա հացի թադարեք տես, մնքել ենք սոված, մեր ղոնաղն էլ, խեղճը շատ ճամփայա եկե, բեզարած կլնի, հաց ուտենք, որ մի քիչ դինջանա, մեղքա։ Կնիկը սուփրեն բերումա քցում հացից մացից, մացնից զադից, ինչ կա չկա տանը, բերումա սուփրի վրեն շարոտում, նստում են հացի։ Ուտելու վախտը, հոսի տղեն, մածունը ղաստի հա վերա ունում, լոզրտում դոշին, հա վեր ունում, լղրտում դոշին։
Քոսեն էս որ չի տենում, վերակենում տեղիցը, առհամի սիլլա տղի երեսին, որ չի տալի, քիչ ամանում աչքի պեցը թրջի։ Տղեն որ գիտար բանը ընչումնա, սիլլի վրեն մի զռոցա քոքում, որ աստոց հեռու տանի։ Հերը մերը ինչ անում են չեն անում, տղեն ձենը չի կտրում։ Այ որդի հարցնում Քոսեն, ինչ ես ուզում, ասա տանք, թալքի ձենդ կտրես, ականջներս դինջանա։ Հավի միս եմ ուզում, ասում տղեն լացակրկնած։ Մերը վերակենում, ինչքան հավ ուներ, քոմա մորթոտումա, էլի տղեն ձենը չի կտրում։ Ախար ինչ ես ուզում, թազադան հարցնում հերը, հավի միսի ուզում, մեր հավերը սաղ մորթոտեցինք, համի ինչ ես ուզում։ Էս մեր ղոնաղի ակլորի միսը ընչանք չուտեմ, ձենս չեմ կտրի, ինչ ուզում եք արեք։ Վերջը ղոնաղի զահլեն որ էթումա, այ ջաննմ, ասումա, էտ երեխեն մեռավ լացլնելոն, մի ակլորի մալյատն ինչա, վեկացեք, իմ ակլորը մորթեք, մեղքա, բալքի ձենը կտրի։ Զաթի Քոսեն էլ դրան էր բանդ։ Էսը հաթը տեղիցը վերակենում, ղոնաղի ակլորը մորթումա, նոր որ տղեն ձենը կտրումա։ Այ կնիկ, ասումա, էս լավ է լավ, հազիր ասենց աղիղ ղոնաղ ունենք։ Էդ հավերիցը մի լավ հարիսադի, գշերով գշերա հանա, մեր ղոնաղն ուտի, նոր ճամփա ընկնի։ Կնիկը վերակենում իրանց մորթած հավերը, թագավորի տղի ակլորը, ղաշանդ, թեբրումա, իստակում, լավ փոր մորը լվանում, լցնում մենց պղինձը, թունդիրը վառում, հարիսեն դնում վրեն։ Են բաշտեն, ժամի ձենը որ Քոսի անգանջնա ընգնում, վերակենում էթում ժամ, չունքի Քոսեն, ասու իրան օրը, ինչ կամել որ վռազ բան ունենար, առավոտ իրիկուն պտի ժամ էթար։ Քոսեն որ վեկացավ գնաց, թագավորի տղեն էլ վեկացավ, հագնվեց, որ էթա իրա ճամփեն։ Վեկացավ տեղավ Քոսեն տանը չի։ Այ քիր, ասեց Քոսի կնկանը, դե ինձ ճամփ ուտի, էթամ իմ բանին, ես չեմ կարա կենամ, ընչանք Քոսի գալը։ Քոսի կնիկը շատ դեմ կընկնի, թե կաց հարիսա ուտենք, հմի որդիա հազիր կլնի։ Թագավորի տղեն ականջ չի անի, կասի, պտի էթամ, որ պտի էթամ։ Բաս որը տենցա կասի, Քոսի կնիկը, էթամ մի հավ բերեմ, դի հացիտ մեջը ճամփին կուտես։ Էթումա, հենց քավքիրը հարսի մեջը տալու բաշտան սատանական հենց թագավորի տղի ակլորնա դուս գալի, հանումա մի հացի մեջ կոլոլում, բերում տալի թագավորի տղին։ Թագավորի տղեն Քոսի կնգա, հեննա մնաց բարովա անում, վեկենում, ընկնում ճամփա։ Սրան թողանք, էթա կանք խաբար տանք Քոսիցը։ Ժամը որ դուսա գալի, Քոսեն վերակենում գալի տուն։ Գալիսա տուն թե չէ, կնկանը հարցնումա։ Այ կնիկ, մեր ղոնաղն ուրա, չլնի գնացելա։ Բա ինչ արե, ինչ արի չարի չմանած, թե վռազ եմ։ Ճամփի պաշար հոչ տվիր, բա ինչ անեի, մեղքը չէր, էս կամ հավի ակլորի միջիցը բամիզատ չտայի։ Քոսեն քավքիրը վերա ունում վազում դպա հարսի պղինձը, դեսա քրքրում, դենա քրքրում, դեսա տալի, դենա տալի, շատա մանգալի, համա թագավորի ակլորը չի գտնում։ Փոր փոշման թողումա գալի կնգա կուշտը։ Վայ քո տունը չքանդվի, այ կնիկ, ասումա,
դու էդ ինչ օին հանեցիր իմ գլուխը, ասում ա ու յալլա դռն է դուզ գլուխն առնում կորչում։ Թող քոսեն էթա, գանք խաբար տանք թագավորի տղիցը։ Էս տղենա, էթում շատ նոքիչն աստոց գիտա, ճամփին մի սառը, քչքչան աղբրի առաստ գալի։ Արի, ասում ա, էս աղբրի կշտին նստեմ, մի քիչ հաց մաց ուտեմ, դինջանամ, նոր բե կենամ, ընգնեմ ճամփա։ Էդ աղբրի գրաղի նստում ա, բերում ա, դաստախունը բացանում, որ հաց ուտի։ Էն հավի մսիցը ուտում ա, ընչանք, ճնաղը որ ուտում ա, տենում ա, ճնաղի արանքին մի ժանգոտած մատանիք, վերաունում, դնում մատը։ Դնելու բաշտան տենում ա, երկու արաբ, հրես էկան աղաքին կաննեցին։ Ինչ ես հրամայում թագավորի ցեղ, ասեցին արաբները։ Թագավորի տղեն մնաց արմացած, թե էս ինչ բան ա, էս արաբները, որ դիան դուս եկան, ըտե ցցվեցին, մի վաղտ մնաց շշմած, գլխի վրեն մոլորած, համա բիրդան որ ուշը վրա եկավ, ասեց, ինձ տարեք ֆլան թագավորի երգիրը։ Էս հատը արաբները տղին վեկալան, դրին ուսների վրեն, յալլա, տարան, որ դե ասել էր, ընդե վեդրեցին, թողին գնացին։ Էդ տղեն էր, գնաց, տեհավ, հրեն մի գեղա, երևում զաթի մութն էլ գեդինը կոխել էր, ասեց, էթամ տենամ են գեղումը, ինչ կա, ինչ չկա։ Ճամփա ընգավ դբա են գեղը, հասավ են գեղը, մի քուչա բռնեց, դուզ գնաց, տեհավ, հրեն մի պարապ կնի քուչի դռանը նստած, թեշին ձեռին թելա անում։ Բարով նանի, ասում ա թագավորի տղեն, ասու բարին, այ որդի, ասում ա պարապը։ Էս բեվախտին ուր ես էթում, հարցնում ա։ Ես իմ նանի, Ղարիբ անտեր տղա եմ, էթում եմ էլի։ Նանի, ինձ տղա չես շինի, հարցնում ա թագավորի տղեն։ Խիչ եմ շինի, ասում ա պարավը։ Զաթի ես էլ տղա չունեմ, հրես պարավել եմ։ Մեկը չունիմ, որ պահքի ինձ։ Մուղատ կենա, նեղ օրին հավարիս հասնի, մատիցս փուշանի։ Թող քոսեն էթա, գանք խաբար տանք թագավորի տղիցը։ Էս տղենա, էթումա, շատ նոքիչն աստոց գիտա, ճամփին մի սառը, քչքչան աղբրիա ռաստ գալի։ Արի ասում ա, էս աղբրի կշտին նստեմ, մի քիչ հաց մաց ուտեմ դինջանամ, նոր վեկենամ, ընգնեմ ճամփա։ Էդ աղբրի գրաղին նստում ա, բերում ա դաստախունը բացանում, որ հաց ուտի։ Էն հավի մսիցը ուտում ա, ընչանք ճնաղը որ ուտում ա, տենում ա, ճնաղի արանքին մի ժանգոտած մատանիք, վերաունում, դնում մատը, դնելու բաշտան, տենում ա, երկու արաբ, հրես էկան աղաքին կաննեցին։ Ինչ ես հրամայում թագավորի ցեղ, ասեցին արաբները։ Թագավորի տղեն մնաց արմացած, թե էս ինչ բան ա, էս արաբները որ դիան դուս եկան, ատե ցցվեցին, մի վաղտ մնաց շշմած, գլխի վերեն մոլորած, համա բիրդան որ ուշը վրա եկավ, ասեց, ինձ տարեք ֆլան թագավորի երգիրը։ Էս հատը արաբները տղին վեկալան, դրին ուսների վրեն, յալլա, տարան որ դե ասել էր, ընդե վեդրեցին, թողին գնացին։ Էդ տղեն էր, գնաց, տեհավ, հրեն մի գեղա երևում, զաթի մութն էլ գետինը կոխել էր, ասեց, էթամ տենամ են գեղումա ինչ կա, ինչ չկա։
Ճամփա ընկավ դպա են գեղը, հասավ են գեղը, մի քուչա բռնեց, դուզ գնաց, տեղավ հրեն մի պառավ կնիկ, քուչի դռանը նստած, թեշին ձեռին թելա ամանում։ Բարով նանի, ասում ա թագավորի տղեն։ Ասու բարին, այ որդի, ասում ա պառավը։ Էս բնախտին ուր ես էթում, հարցնում ա։ Ես իմ նանի, ғարիբ անտեր տղա եմ, էթում եմ էլի։ Նանի, ինձ տղա չես շինի, հարցնում ա թագավորի տղեն։ Խի չեմ շինի, ասում ա պառավը։ Զատի ես էլ տղա չունեմ, հրես պառավել եմ։ Մինը չունեմ, որ պաղքի ինձ, մուղատ կենա, նեղ օրին հավարիս հասնի, մատիցս փուշ հանի։ Այ պառավ, ինչ ես ուզում, հարցնում ա թագավորը։ Թագավորն ապրած կենա, ասում ա պառավը։ Մի խնդիր կունեմ, համա երեսս չի բռնում ասեմ։ Ասա, բան չկա, ասա տենանք խնդիրքդ ինչ ա։ Թագավորն ապրած կենա, ես մի տղա ունեմ, եկել եմ քու աղջիկը ուզեմ ին տղին։ Հմի կտաս, դու գիտաս, չես տա, էլի դու գիտաս, մեր արինը քեզ հալալա։ Կտամ, խի չեմ տա, համա մի բան պտի ուզեմ, թե արեցիք շատ լավ, թե չէ, երկուսիդ գլուխն էլ կֆռա։ Ղաբուլ ես, ղաբուլ եմ, ասա տենանք, ասում ա պառավ։ Մի գշերվա միջին, իմ ամարաթի նման, պտի անենց մի ամարաթ շինեք, որ տենողի բերնի ջուրը էրթա, որ աղջիկս գա էդ ամարաթի միջին ապրի։ Շինեցիք, լավ, աղջիկս ձեզ հալալա, չշինեցիք, իմաց կացեք, երկսիդ գլուխն էլ կտրիլ կտամ, իմացար։ Իմացա թագավորն ապրած կենա, ասում ա պառավը։ Թագավորին գլուխա տալի, թողում, դուզ գալի, էթում։ Դառը տխուր, նոթերը կիտած, գալիս ա տուն։ Նանի, հարցնում ա տղեն, թագավորի կուշտը գնացիր։ Գնացի, բա ինչ արի, ասում ա պառավը։ Ինչ ասես թագավորը, հարցնում ա թազադան տղեն։ Ինչ ասեմ, որդի։ Թագավորը անենց բան ա ուզում, որ անելու ճար իլաջ չկա։ Մի վախի նանի, ասա տենանք, ինչ ա ուզե, որ դու ըդենց դարտոտել ես։ Այ որդի, ասելու բան ա, որ ասեմ։ Մի գշերվա միջին, ասում ա, իմ ամարաթի պես մի ամարաթ պիտի շինեք, որ իմ աղջիկը գա միջին ապրի։ Դե ոնց շինենք, այ որդի։ Էս ախր ըսկի ըլնելու բան ա։ Այ նանի, դու ըսկի ղաբա մի անի, դրանից էլ հեշտ բան չկա։ Հենց օր նեքուց թագավորի ամարաթը հազիր կլնի։ Դու գնա արխին քու բանին կաց։ Տղեն կասի, կհանի մատանիքը կդնի մատը, ալբիալը արաբները կգան։ Ինչ կհրամայես թագավորի ցեղ, կասեն։ Տղեն կասի։ Ըստե, են թաբուր ամարատներ պտի կաննացնեք, են թաբուր ամարատներ, որ սաղ աշխարհքը մանգաս, հատը չգտնվի։ Մի խոսքով, ով տենա, խելքամաղ ըլնի մնա։ Մնել որ ամարատներ ննչանք լիս, պտի հազիր ըլնի։ Իմացաք, աչքներիս վրեն, թագավորի ցեղ, կասեն արաբները ու աներևութ կլնեն։ Առավոտը գշերով գշեր հանա, պառավը կզարթնի, աչքերը բաց կանի, ինչ կտենա։ Թագավորին լայախ ամարատների միջին թե կնկածա, 4 գիհը մտիկ կտա, կմնա մոլորած, թե էս որդիա։ Խեղճը ըսկի էրազումն էլ չեր տեհը էս թավուր ամարատներ, ուր մնաց, ինքն էլ միջին քնածլներ։ Բիրդան միտը կնգնի, որ էս քոմմա իրատաղի հունարնա, կուրախանա աշխարով մին կլնի։ Նանի,
ձեն կտա են դհիցը տղեն։ Մեր ամանատներին հավանում ես, դե, թեզ արա, գնա թագավորի աղջիկը բե։ Էդ համ, այ որդի, կասի պառավը, ես հետ ումուդ ունեմ, որ թագավորն իրա աղջիկը կտա։ Թեզ հակնում ա, երեսը լվանում, գլուխ մլուխը կապում, կրկում, զուգում, վեկենում էթում դպա թագավորի ամարաթը։ Էթում ա դուս թագավորի խնամակարի վրեն նստում։ Թագավորը փանջարիցը պառավին վարավուր դա անում, ալբիալը գլխիա անգնում, որ իրա աղջկա հավարի նայեք է, չունքի խաբարը բերել են, որ պառավի տղեն իրա ուզած ամարատները շինելա, հազրե, ամարատներ եմ ասում, որ տեսնողի խելքներ էթում։ Թագավորը իրա նազիր վեզրին ղրկում ա, որ էթան պառավին բերեն իրա կուշտը։ Նազիր վեզիրն էթում են պառավին աղակ անում, բերում թագավորի կուշտը։ Պառավ եկար, ասում ա թագավորը, իմ ուզած ամարատները տղետ հազրելա, համա մենակ էդ չի, էլ բան պտի ուզեմ։ Թագավորը սաղլնի, ասում ա պառավը, ասա տենամ, էլ ինչա ուզածըտ։ Մի անենց մենց խալիչա պտի հազրեք, որ իմ ամարաթիցը ընչանք ժամը, ժամիցը ընչանք ձեր տունը փռած ըլնի էս գիհը, են գիհն էլ կանաչ ուռի ծառեր տնկոտած, վրեն էլ բլբլները ծլվլան, աղջկանս քեֆը բերեն, իմացար։ Իմացա, թագավորն ապրած կերա, խիչ իմացա, ասում ա պառավը։ Թագավորին գլուխա տալի թողում, դուսա գալի էթում, էս պառավնա էթում ա տուն, էլի դարը տխուր նստում ա ընչանք տղի գալը, տղեն գալիս ա տուն, տենում ա, էլի մերը նոթերը կիտած նստելա։ Ինչ կա նանի, էլ խի ես տենց դարտոտ է։ Այ որդի, թագավորը հմիել անենց բան ա ուզում, որ ըսկի ըլնելու բան չի։ Ինչ ա ուզում նանի, ասա տենանք։ Անենց մենց խալիչա ա ուզում, որ իրա ամարաթիցը ընչանք ժամը, ժամիցը ընչանք մեր տունը փռած ըլնի, էս գիհը, են գիհն էլ ուռի ծառեր տնկոտած, վրեն էլ բլբլները ծլվլան, աղջիկը գա էդ խալիչի վրովը անցկենա։ Դե քեզ եմ հարցնում, այ որդի, էս ըսկի ըլնելու բան ա, դու դարդ մի անի նանի, էդ խալիչեն էլ հազիր կանեմ, տենանք սրանից յեդը, ինչ պտի ուզի։ Տղեն, էս ասում ա թե չէ, մատանիքը հանում ա դնում մատը։ Դնելու բաշտան արաբները ալուստի գալիս են ընտե կաննում։ Ինչ կրհամայես թագավորից է, հարցնում են արաբները։ Ձեզանից անենց մենց խալիչա եմ ուզում, որ թագավորի ամարաթից ընչանք ժամը, ժամից ընչանք մեր տունը փռած ըլնի։ Էս դիհը, են դիհն էլ ուռի ծառեր տնկոտած, վրեն բլբլները ծլվլան, իմացաք։ Իմացանք թագավորից է, ասում են արաբները ու աներևութք են ըլնում։ Մթնում ա, մեր ու տղա թեք են անկնում արխեին քնում։ Լիսադեմին բիրդան թագավորի անգաջը մի անուշ բլբլի ձենա ընգնում, որ մնում ա հայլ մայլ էլած։ Ասում ա արի մի վեկենամ, տենամ բլբլները էս որդ են ծլվլացնում։ Դուսա գալի ինչ տենա, իրա ամարատի աղաքին անենց մի ճամփա սարքած, եկա խալիչեն էլ վրեն, էս դիհն, են դիհն էլ ուռի ծառեր տնկոտած, վրեն էլ բլբլները որ չեն ծլբլում, կլկլացնում, մարդի խելքամաղ են անում, թողում։ Մարդ ասում էր, չուտի, չխմի, չհակնի, չմաշի, հենց այդ խալիչի վրովը մանգա, բլբլների ձեննին անգանջ դնի, ենքամ սիրուն թամաշի բաներ։
Չէ, ասում է թագավորը ինքն իրան։ Էս հետը պարավը պտի աղջիկս տանի, որ տանի։ Համել կաց անենց մի բան ուզեմ, բալքիչ կարենա գլուխ բերել։ Թագավոր նստե, պարավն ու իրա տղեն էլ ընտեն զարդնում բլբլնելի անուշ ձենիցը։ Նանի, ձենատալի տղեն։ Թագավորի ուզած խալիչեն ու ճամփեն հազիրա, դե գնա, թագավորի աղջիկը բե։ Էթամ, ասում է պարավը ուրախացած։ Վռազ հագնում է, գլուխ մլուխը կապում, զուգում ու յալլա դպա թագավորի ամարաթը։ Էթումա դուս թագավորի խնամակարի բրեն նստում։ Նազիր վեզիրը նրան որ տենում են, էթում են աղակ անում բերում թագավորի կուշտը։ Պարավը թագավորին գլուխա տալի ընտե կաննում։ Պարավ, ասում է թագավորը, եկար, որ աղջիկը տանես։ Թագավորն ապրած կենա, ասում է պարավը։ Իմ ուզած ներկու բանն էլ հազրել եք, մնացել է մինը։ Ատել որ բերեք, իմացկացեք, աղջիկս ձերնա ու ձերը։ Ասա, թագավորն ապրած կենա, ասա տենանք, վրա իրեքն ինչա, ասում է պարավը։ Էս հետ աղջկանս հմար մի ձերք անեն շոր պտի բերեք, որ ոնչ ասեղ կպած ըլնի, ոնչ թել, ոնչ մկրատ, որ աղջիկս հակնի էթաժամ, անտեանել դուզ ձեր տունը իմացար։ Իմացա թագավորն ապրած կենա, ասում է պարավը, թագավորին գլուխա տալի, ամարաթիցը դուզ գալի, թողում էթում։ Պարավը դարը տխուր գալիս է տուն։ Նանի, հարցնում է տղեն, թագավորն ինչ ասեց։ Այ որդի ասում է, թագավորը էս հետ անենց բանա ուզում, որ ըսկի գլուխ գալու բան չի։ Ասա տենամ, ինչ է ուզում, հարցնում է տղեն։ Ասում է, մի ձերք են թավուր շոր պտի բերեք աղջկանս համար, որ ոնչ ասեղ դիպած ըլնի, ոնչ թել, ոնչ մկրատ, ոնչ զատ, դե արի ուտեն շոր գտի։ Դու դարդ մի անի նանի, էդ մի ձերք շորն էլ կհազրեմ, տենանք եննա, ինչ պտի ասի, չտա։ Տղեն կասի, մատանիքը կհազնի կդնի մատը, ալբիալը արաբները կգան։ Ինչ կհրամայես թագավորի ցեղ, կասեն արաբները։ Մի ընենց ձերք աղջկա շոր եմ ուզում ձեզանից, որ ոնչ ասեղ կպած ըլնի, ոնչ թել, ոնչ էլ մկրատ, իմացաք, աչքներիս վրեն, կասեն արաբները ու այս հաթին կչքվեն, աներևուտ կլնեն։ Առավոտը լիսը կբացվի թե չէ, տղեն մորը կասի. Նանի, դե վե, գնա թագավորի ամարաթը, նրա ուզած մի ձերք շորը հմի հասած կլնի։ Լավ, որ ասում ես կեթամ։ Առավը են սհաթը կհակնվի, գլուխ մլուխը կկապի, կզուգվի, կզարդարվի ու կնկնի դպա թագավորի ամարաթը։ Կեթա դուզ թագավորի խնամակարի վրեն կնստի։ Նազիր վեզիրը պարավին որ կտենան, կեթան կկանչեն կբերեն թագավորի կուշտը։ Պարավը թագավորին գլուխ կտա, ընտե կկաննի, կտենա թագավորի կշտին իրա աղջիկը նստելա, հակին մի անեն շոր կա, որ էլ ինչ ասեմ, մարդ չուտի չխմի, հենց նրան ու նրա շորերին մտի կանի, ենքան մի սիրունիկ զադեր։ Պարավ, կասի թագավորը, հմի որ աղջիկս տարակ, դե գնա, տղետ բե պսակենք։ Պարավը ուրախ վերակենում գալի տուն։ Այ որդի, ասում է, թեզ արա, վեկած էթանք, թագավորը քեզ կանչում է, ասում է, թող գա աղջիկս տամ նրան։ Ղորդ, հացնում է տղեն, ղորդ, ասում է մերը։ Մեր ու տղա վեր են կենում, գալի թագավորի ամարաթը։ Թագավորը իր աղջիկը տալիս է նրան,
օխտն օր, օխտը գշեր հարսանիք են անում, ինչ քեֆ, ինչ ուրախություն, որ էլ հալ ու հեսապ չկար։ Հարսանիքից ետը տղեն թագավորի աղջկանը վերա ունում բերում իրա տունը։ Սրանց թողանք ըստե, գանք խաբար տանք մեր քոսիցը։ Քոսեն, ախար, իմաստ ուներել է։ Թագավորի տղի գլխով անցկացածը քոմա գիտար։ Ամեն բան գիտար ու միտքեր անում, ոնց անի, որ իրա ինադը նրանից հանի, են հունարով մատանիքը նրա ձեռիցը խլի։ Օրեն մի օրը, մի բոլ ռանգ ուլունքներ, մարջաններ, մարգարտներ ու շուշից շինած ջուռա զարդերա վեր առնում, գալի թագավորի տղի տան աղաքին մի պուճուր դուքանա դնում, որ ծախի։ Թագավորի տղի կնիկը, դե ինչքան չլնի, կնիկ է էլի, ամեն օր Ղարավոլներին փողեր տալի, էթում են քոսի դուքանից ուլունք, մարջաններ առնում, բերում։ Մի օր էլ ակոշկիցը տենումա, ասոր դհա լավ մենց մարջաններ կա քոսի դուքանումը։ Ասումա, ես էթամ իմ ձեռովը լավերը ջկեմ, առնեմ։ Վերակենում գալի քոսի դուքանը։ Քոսեն սրան որ տենումա, ուրախանում աշխարով մինա ալնում։ Խանուն ջան, ինչ ես ուզում, հարցնումա քոսեն։ Թագավորի տղի կնիկը մի քանի հատ մարջանա ջոկում վերունում։ Սրանց գինն ինչ հա, հարցնումա քոսին։ Չէ, խանուն ջան, ասումա քոսեն։ Էս, փողով չեմ տալի։ Բա ինչով ես տալի, հարցնումա։ Ժանգոտած մատանիքներով, վաղուծվա հին բաներով, թե չէ փող չեմ ուզում, ասումա քոսեն։ Լավ, ասումա թագավորի տղի կնիկը, զաթի մեր պատահանումը մի ժանգոտած մատանիք կա, յավաշ էթամ բերեմ։ Էթումա մատանիքը բերում տալի քոսին, մարջարներ առնում, թողում գալի տուն։ Դու մի ասի, էդ մատանիքը են հունարով մատանիքնա ըլնում, քոսեն քիչա մնում ուրախությունիցը գժվի, ալբիալը մատանիքը դնումա մատը, դնելու բաշտան արաբները գալիս են։ Հա, ինչ ես ուզում քոսա, հարցնում են արաբները։ Էս սահաթը գնացեք թագավորի տղին ու պարավին բերեք, վեդրեք ըստե։ Ինձ ու նրա կնկանը տարեք ծովի միջի ցամաքը հանեք, իրա ամանատներն էլ շալակեք տարեք էդ ցամաքի վրեն վեդրեք, որ մենք երկսով նրանց միջին ապրենք։ Արաբների ձեռին էս հո դժար բան չէր։ Ալբիալը թագավորի տղի ամանատները վեր են ունում, տանում ծովի միջի ցամաքի վրեն վեդնում։ Քոսին ու նրա կնկանը տանում այդ ամանատների միջին նստացնում, թագավորի տղին ու պարավին էլ վեբերում քոսի դուքանի միջին վեդնում ու թողում էթում իրանց բանին։ Թագավորի տղեն մի վաղտ աչքը բացա անում, ինչ տենում, պարավի հեննա քոսի դուքանի միջին թագավորի աղջիկն էլ կշտինչի։ Ալբիալը գլխիա ընգնում, թե բանը ընչումնա, շատա գլխին վայ տալի, լացլնում, էլուր, բանը բանից անցեր կացե։ Նանի, կասի թագավորի տղեն, սրանից դենը իմ ապրիլը հարամա, դու ըստեկած, ես էթամ էրգրե էրգիր, աշխարե աշխար մանգամ, բալի միջար անեմ, իմ ինադը քոսից հանեմ, նոր որ սիրտս թնջանա։ Սաղ եդեկա էլի մեր ու տղա ենք, թե չէ հո աստուց քո հետ։ Ճամփի թադարեք կտենա, պարավի ձեռը կպաչի, իրա կատուն վեկ ունի, կանգնի ճամփա։ Կեթա,
մի օր, երկու օր, 3 օր, 4 օր, մախլասի մի շաբաթ կհասնի մի գեղ, մութը գետինը կկոխի, կմնի այդ գեղը մի տան դուր կծեցի, տանտերը կգա դուրը բաց կանի, ով ես, կհարցնի տանտերը, ես բևախտին, ուր ես էթում, ճամփորդեմ, կասի թագավորի տղեն, չի լինի, ես գշեր տեղտա քնեմ, առամոտը եմ բաշտեն էլի վեկենամ, էթամ իմ բանին, խի չի լինի, ղոնարն ասուննա, կասի տանտերը, ու նրան աղակ կանի կտանի նեքսև, կբերեն, դոշակ կգցեն, ղոնաղին վրեն կնստացնեն, մի քիչ վաղտ կանցկենա կբերեն հաց կգցեն, մի դաստայել դագանակ կբերեն, ամենքին մի դագանակ կտան, մենձն էլ կտան ղոնաղին, թագավորի տղեն շատ կզարմանա այս բանի վրեն, կհարցնի, ես ինչ բանա, ես դագանակները խի եք բերը, մի քիչ սաբրարա, կասի տանտերը, էննա կիմանաս, թե ես դագանակները ընչի հմարա, թագավորի տղեն սուս կկենա, հենց կնստեն հացի, մնել ինչ կտենա, ամեն դհից, եկա մակներ դուս եկան ու վրա տվեցին հացին, նրանք էլ դագանակներով տալիսին մակներին, որ կարենային մի քիչ հաց ուտի, մի դհիցը դագանակներն վրա բերում, մի դհիցը հաց ուտում, թագավորի տղեն ես որ կտենա, ալբիալը տեղից վեկը կենա, կեթա, իրա խուրջնի բերանը բաց կանի թե չէ, կատում ընտիան դուս կգա, մկները կատվին տենալու բաշտան, կոմմա կփախնեն, մի ծակ կմաննեն, ինչա իրանց կատում չուտի, տանտերը կմնա զարմացած, թե ես ինչ թավուր ղոնաղա, որ մկները նրանից վախեցան, դու մի ասի, սրանց երգրում, որ ասես, կատու չի լնում, մի քանի օր թագավորի տղեն սրանց տանը մնում, տանտերերը արխեին հացին ուտում, մի մոկ էլա չեր մոտանում կատվի ահիցը, վերջը, մկների ճարը, որ կտրվում թոփ են ըլնում, էթում իրանց թագավորի կուշտը գանգատ, թե բա չես ասի, ասենց բան, ֆլան թագավորի տղեն եկելա մեր երկիրը, հետնել մի կատուա բերը, նրա ահիցը չենք կարում, բններիցս դուս գանք, մնացել ենք սոված, ձեռները զատ չի ընկնում, որ ուտենք, քիչա մնում, բիրադի սատ կոտենք, մկների թագավորը մի ղոչաղ մուկա ջոգում, կեթաս ասումա, թագավորի տղի կուշտը կասես, ինչ ուզում ես ասա տանք, թակլի քու կատուն առնես, ըստիան էթաս, ես ղոչաղ մուկը վերա կենում էթում թագավորի տղի կուշտը, թագավորի ցեղը սաղլնի, ասումա մուկը, մեր թագավորը ասումա, ինչ լեզուտ կպտատի, ասա տամ, թակլի կատուտ վեր ունես, մեր երգրիցը քաշվեց, թագավորի տղեն ասումա, ֆլան ծովի միջին մի ամարատ կա, էդ ամարատի միջին մի քոսսա կենում, նրա կշտին մի մատանիկ կա, թե կարած էդ մատանիքը բերել տա, կատուս վեք ունեմ, ըստիան կեթամ, թե չէ, չեմ էթա, էդ մուկը խաբարը տանումա իրանց թագավորին, թե թագավորի տղեն ասումա, ֆլան ծովի միջին մի քոսսա ապրում, քոսի կշտին մի մատանիկ կա, ընչանք էդ մատանիքը բերել չտաս, ես երգրից չեմ էթա, մկների թագավորը, ես որ լսումա, ես սահաթը մի ղոչաղ մուկա ղրգում էդ քոսի ամարաթը, որ էթա, ոնց որ ըլնի մի ֆանդով
են մատանիքը գողանա վերունի բերի։ Էդ ղոճաղ մուկնա վերակենում ընկնում ճամփա դպակոսի ամարաթը։ Էդ մուկնա ծովի տակովը փորիլոն, լաղուն տալոն կեթա մի օր, երկու օր, իրեք օր մախլասի մի շաբաթ կհասնի քոսի ամարաթները։ Գշերը տակիցը կփորի, կնիլնի վիրև, կտենա քոսեն քնածա։ Քոսեն քնելիս հունարով մատանիքը դնում էր բերանը, անենց էր քնում, որ չլնի թե կնիկը գողանա, տնի մատը արաբները գան, իրան վնասիլ տա։ Մուկը դես, դեն կընկնի, մատանիքը չի գտնի, վերջը որ շատ ման կգա, վարավուրդ կանի, կտենա քոսի բերանումը պահածա։ Ատեղ մի շուշաթունդ քացախ կլնի դրած։ Մննել աղաթասով սև տախտեղ, կեթա, պոչը կթաթխի աղա քացախի մեջը, եննա սև տախտեղի մեջը, արհա քոսի պինչը կկոխի, կոխելու բաշտան, քոսեն կփրշտա, մատանիքը բերնիցը վեկընկնի, մուկն էլ զաթի դրան էր բանդ, կվերունի ու յալլա իրա եկած ճամփովը կգա, կհասնի իրանց երգիրը, մատանիքը կտա թագավորի տաղին։ Թագավորի տղեն իրա կատուն վեկ ունի, էդ գեղիցը դուս կգա կեթա մի գրախ տեղ, մատանիքը կտնի մատը, դնելու բաշտան արաբները կգան։ Ինչ կհրամայես թագավորի ցեղ, կասեն արաբները, ինձ վեկալեք, տարեք մեր երգիրը։ Արաբները նրան վեկ ունեն, կտանեն իրա երգիրը, եննա թագավորի տղեն կասի. Էս սահաթը կեթակ, ֆլան ծովի միջի ամարաթիցը քոսին վեկ ունեք, կքցեք ծովը, ամարաթը իրա սարք ու կարգովը, թագավորի աղջկանովը կտանեք, կդնեք էլի աղակվա տեղը։ Արաբները ալբյալը թագավորի տղի հրամանը կկատարեն, քոսին կգցեն ծովը, ամարաթը իրա սարք ու կարգովը, թագավորի աղջկանովը կտանեն, կդնեն իրա աղակվա տեղը։ Թագավորի տղեն կնկանը որ կտենա, կուրախանա, աշխարով մին կլնի, ուրախությունիցը չեն իմանում ինչ անեն, նոր կնստեն, ըստե դեսից դենից կխոսան, ջան կասեն, ջան կլսեն, իրար գլխով անցկացածը իրար նաղել կանեն։ Պարավի ուրախությունին հոհալ ու հեսապ չկար, սրանից դենը մարդու կնիկ, լավ լազաթին իրար հենա, սիրով կապրեն ընչանք իրանց մահը։ Նրանք հասան իրանց մուրազին, դուք էլ հասնեք ձեր մուրազին։